Ոջույն սիրելի հետևորդներ, հուսով եմ բոլորդ լավ եք, ես նույնպես լավ եմ, գնում ենք IKEA խանութ, բարձ գնելու, տեսնենք ինչ բարձ ենք գնելու, որոշ նկարներ եմ քաշել, խորհուրդներ եմ լսել, գնանք տեսնենք բմբուլե հարմար բարձեր կան, թե ոչ, և ընդհանրապես ինչեր կան, ինչ գնումներ կարելի է անել, այսօր շաբաթ է, արևոտ օր է, դե ինչ, սկսում ենք նոր վլոգ, գնացինք։ Քաղաքում մեծ հիպերմարկետներ չկան, միայն ուղալիրն է, որ մենք բազմիցս գնում ենք, հիմնականում տեղադրված են քաղաքից դուրս, իսկ գնալու համար պիտի մայրուղի մտնենք, որից հետո արդեն մոտենանք տվյալ խանութին։ Արդեն IKEA-ում ենք, IKEA-ն շվեդական ապրանքանիշ է, ովքեր չգիտեն, իմացեք, և հիմնականում իշխում է մինիմալիզմի ոճը, հատկապես մինիմալիզմ սիրողները մշտապես այստեղի հաճախորդներն են։ Գները ասում են մատչելի է, ես չեմ կարող ասել նման բան, որովհետև լինում են մեկ ուրիշ խանութներում զեղչեր և գրեթե նույնն է լինում։ Այստեղ հազվադեպ են զեղչեր լինում և ամեն ինչ կա, այդ դա է շատ լավ, որ ցանկացած իր տան համար կարող եք գնել այստեղից։ Դե հիմա հարմար է ես այս բաժնին մոտեցա, քանի որ այսօր շատ մարդ կա, չնայած միշտ էլ շատ են լինում, բայց չգիտես ինչու այսօր առավել ևս, և հնարավոր չէր խանութում նույնիսկ նկարահանումներ անեի։ Ես սկուտեղների բաժնում եմ, քանի որ այստեղ շատ քիչ մարդ կար և հնարավոր էր նկարելը։ Տեսեք ինչքան տեսականի կա, ես գներն է փորձեմ ներկայացնել, եթե ասում ենք էժան է էստեղ, փորձենք համեմատել, իհարկե փայտե որևէ բան պատրաստած, որ կա ցանկացած խանութում, դրանք համեմատաբար թանկ են, այստեղ նույնպես, սա երկու տեղանոց սկուտեղներ են, իսկ ներքևում կլորը շատ հարմար պատվանդան է, հատկապես տորթերի համար ինքը պտտվում է, ամեն անգամ նայում եմ, որոշում եմ գնել ու այդպես թողնում եմ հաջորդ անգամվան ու մինչ օրս ես դրանից չունեմ։ Իսկ այս ծղոտները ինձ սովետական շրջանը հիշեցրեց, իդեպ ձևը լավն է, օվալաձև, բայց շատ ծանր են, ձեռք եմ տալիս տարբեր չափեր, հիմա ծրա, չէ, ծանր է ժողովրդյան, ահա, լտեսեք, միջին չափներ, բայց էլի ծանր էր, ամեն չափի կա։ Հիմա մոտիկից ցույց կտամ ձեզ նաև տորթի այն պատվանդանը, որ ես Զարաոմից նմանատիպ գնել էի, տեսեք, էստեղ 18 եվրո է, իսկ Զարայից 22 եվրո է տվել, դե համեմատեք, էժան է, թե թանկ է, սա էլ եռհինգ է։ Գնումներ եմ վարել, հիմա սպասում եմ այդ տղեն գա, ասի, որ եղջյուրը որտեղ չեն գտնում, ու դուրս կամ արդեն IKEA-ից։ Այս հատվածում գրված է, որ կոշիկի եղջյուր կա, գինը գրված է, բայց տեղը չկա, փնտրում ենք, չկա ու չկա։ IKEA-ից վերջացրինք, հիմա մտնենք, ստեղ մոտիկ Carrefour կա, մի քանի գնում անենք ու տուն գնանք, արդեն 5 անց կես եկավ, չքոն ժամանակ է, ծախսում այդ IKEA-ի խանութում։ Carrefour ենք արդեն մտնում, և մի բան եմ ձեզ ցույց տալիս, բռնվեք, էլի մարդ չկա, հարմար տեղ եմ գտել, հիշում եք Յուգասլավսկի կամբինացիաները, վայ ժորջան, տոչն է ձևա, նուրբ, ենքան հետաքրքիր էր, առաջ անգամ տեսա, հլը նայեք, կրուժավաները, ոնց բարերը, գիտեմ այդպես եմ ասելու, չնեղանակ, շատ հետաքրքիր էր, չնայած զգեսնեի տակից շատ հարմար է, սրանք էլ պադյուբկաներն էին, սա էլ առանց ժանյակների է, և էլի նուրբ, այդպես ներքնազգեստ է, շորիքների տակից շատ սիրուներ, նման բաժին էլ պաստորեն կա, չէ իտես է։ Հաց հաց է կա, հացն էլ վերցրեցի, գնումներ ես ենտեղ թողել եմ Կարենի մոտ ինքը, նստել անստարի վրա հոգնածա, շատ մարդ կա խանութում ժողովրդյան, իսկ IKEA-ում անհնար էր, որևէ բան ցույց տալ, լավ էր, այդ կոշիկի եղջյուրն էլ էստեղ կար, էստեղից վերցրեցինք այդ երկարի միջալուս, տարբերություն կա, կ
Carrefour-ի կենտրոնական եւ այս IKEA-ի մոտինը։ Այստեղ ավելի լայն ընտրություն կա, հələ նայեմ բարձր է նույնիսկ կա, բայց իմ ուզածը չէր, հա, կարդացել եմ մենյուս կողմից։ Մի խոսքով հսկա խանութ է, ինչ որ տոնական զեղչեր են անում, բայց այդքան էլ զեղչեր չկային։ Գնումները ստանը ցույց կտամ, ինչ եմ առել։ Արագ-արագ գնել եմ, արդեն հոգնել է Կարինը։ Բնականաբար ես էլ երևի ուղակի ես չեմ ասում, որ ես հոգնել եմ։ Բանը չեմ վերցրել, ուր է, ժամյուղը չեմ վերցրել, միայն պայուսակով այդպես գնումներ եմ արել։ Հիմի գնամ մոտենամ, տեսնեմ ուր է ընկնել, մեծ է այս խանութը, ամեն ինչ կա։ Արդեն տան ենք եւ ես ցույց տամ գնումները։ Այս անգամ որոշեցի մեկը գնել եւ շատ մեծը, թուղթ նմանատիպ շատ հարմար է խոհանոցում օգտագործելիս։ Կոշիկի համար է, դեզադորանտ է հոտի, կացում, եգիպտացորեն, բազուկ, պանիրի տեսակներ, բոլոկի, անձիվն է, հայերեն չգիտեմ ինչ է, սա անգել այդ տեսակներ են, նախկինում 1 եվրո էր այս 100 գրամը, հիմա տեսեք ինչքան են դարձրել, շոր ակցիա է Carrefour-ում, Եվ արդեն այստեղ կիտրոնի հյութ է, չնայած կիտրոն եմ առանձին գնել, շաքարավազ եւ խոշոր աղ, շուտով բաստուրմա են պատրաստելու, հաց, ալյուր, այդ եղջյուրը ներբաններ կոշիկի համար եւ սա էլ արդեն խնձորով կարկանդակներ։ Ահա, կարծեմ բան չմոռացա։ Իսկ սա էլ արդեն IKEA-ի գնումներներ։ Մշտապես էս պլաստիկե տուփերը պետք են գալիս։ Բարձերի երեսներ են, երկու գույնից էր, երկուսից է վերցրեցի, մեջը երկու հատ էր, սա էլ բարձը երես այդպես պատում եմ ու հետո եմ մյուսը ավելացնում։ Շատ հարմար տոպրակներ են, դնում եմ եւ պահում եմ։ Իսկ սա էլ էլի խոհանոցային տախտակի դեր է տանում, պլաստիկից է, կտրտում ես ու հեշտ է ծալել, լցնել։ Ահա այդ բամբուլե բարձերը, կտեսնենք ինչպիսին է, չափը մշտապես այսպես են, 65-ը 65-ի, սրանք են, տեսեք, որից եմ գնել։ Բարձերը կօգտագործեմ, կարծիքս հետո կասեմ։ Հավի կրծքամիս տապակեցի սնկով, երեկոյան ընթրիքի համար, տեսեք ինչքան ախորժելի է, հալված պանիր եմ լցրել, թթվասեր, կարմիր սև պղպեղներ, բնականաբար մի փոքր աղ եւ սխտորի փոշի եմ ցանել։ Երևի թե այսքանը։ Սա իմ մակարոնն է, սա էլ արդեն բոլոնես սոուսով Կարենի համար է։ Մեզ բարի ախորժակ, մենք շատ սոված ենք։ Բարի կիրակի սիրելի հետևորդներ, հուսով եմ բոլորդ լավ եք։ Ես հազիվ մի քանի րոպե եմ գտել ձեզ միանալու համար։ Սուրճս կխմեմ ձեզ հետ միասին եւ մի քանի րոպե կզրուցեմ սիրելիներս։ Կիրակի օր է, բնականաբար տանը աշխատանքային օր է, եւ ուզում եմ պատասխանել իմ շատ սիրելի հետևորդներից մեկի, Կարինեի հարցին, քանի որ այսօր ես տեղափոխություններ արեցի, ձմեռային ամառաններ վերջնականապես տեղավորեցի, նկատի ունեմ նաև այն սպիտակեղենը, որը օգտագործում ենք ամռանը բարակ վերմակների համար, դա ուրիշ է, իմ ունեցածի չափերը տարբեր են, իսկ ձմեռային վերմակների չափերը տարբեր են, այնպես որ ամեն ինչ տակնու վրա արեցին ննջասենյակում, Եվ բոլորը տեղավորեցի այն տոպրակների մեջ, որոնց օդը հանում էի։ Բայց ասեմ, գոչ եմ այնքան այդ տոպրակներից, որովհետև ընթացքում մի քանիսը այդպես բացվել էին, կարելի ասել, տարածքը լայնացել էր։ Ճիշտ է, ավելի հերմետիկ էր, փոշի չկար, շատ լավ էր, որի միտքը տվողներին նորից շնորհակալություն եմ հայտնում, իսկ Կարինեին ուզում եմ ասել, որ հագուստները, որոնք որ ես պահել էի, անգամ վերարկուները չէին ճմարտվել, այսինքն լավ մնացել են, բնականաբար եթե շատ քաշես օդը եւ որակը լավ լինի,
հնարավոր է կտորը մի քիչ ճմրթվի, հնարավոր է, որովհետև մեկ վերարկու ունեի, մի փոքր այդպես էր եղել, բայց կախեցի, անմիջապես անցավ, այնպես որ այդ տոպրակները շատ լավն էին եւ ինձ շատ դուր եկան։ Հիմա էլ տեղափոխություն արեցի ձմեռային, այն ամենը ինչը որ պետք էր հանեցի, իսկ ինչը որ չէի օգտագործելու անգամ 1 տոպրակի մեջ շարեցի, շատ հագուստներ, որոնք որ չենք էլ օգտագործում, չենք հագնում, հետոյի համար պայեցի, իսկ որը որ արդեն պիտանի չէր, դրանք արդեն դրել եմ մի կողմ, որ նորից դեն գցեմ։ Ահա, այս երեք բարձերն եմ առանձնացրել, որոնք էլի պետք է գնան դեն նետվելու։ Տեսնենք սուրճս մի փոքր հովացել է թե ոչ։ Չէ, դեռ մի քիչ տաք է, շարունակեմ զրույցս։ Երեկվա գնումներից բարձերը բացել եմ, օգտագործել ենք այս գիշեր, բայց ճիշտ է, նշել էին, որ բմբուլ է 90%-ը բադի բմբուլ էր, 10%-ն էլ պուխն էր, բայց շատ քիչ էր լցրած, անկեղծ ասած, կարելի էր մի փոքր էլ լցնել։ Իհարկե տեսականի չկար, ես մի քանիսն ունեի նշած, չունեին, բաներ կար, որ ասում է, էլ չի լինում, իմ նշածներից այդ մեկն էր, դե սիրում է, որ ավելի շատ այդպես բմբուլը լինի բարձի մեջ, ուրեմն այս բարձը ձեզ համար չէ։ Ես ճիշտ ասած չեմ կարող դեռ որևէ կարծիք կազմել, քանի որ 2 օր է քնաբեր եմ խմում եւ քնում եմ, ուզում եմ սովորել այդ ապարատին, ապարատի համար նայրան էր խնդրել, որ ես իմ փորձը ձեզ բարձրաձայնեմ, ուրեմն Նայրա ջան, առաջին օրը հնարավոր չէր քնել, նախ այդ սիլիկոնե բանը, որ դնում են քթի, հոտ էր գալիս, թե ուղակի անծանոթ էր, 2 ժամ հազիվ դիմացա, չքնեցի, երկրորդ գիշեր միջև 4:30 թողեցի մնա, քանի որ այդ բժիշկն էլ ինձ խորհուրդ տվեց, որ գիտեմ, որ դժվար է, գիշերը գոնը 2 ժամ մի փոքր ավել աշխատեք թողնել, բայց ցավը նա է, որ չկարողացա քնել։ Երրորդ գիշերը մինչև առավոտյան 5:30 ապարատը եղել, մեկ աչքս ուզեցել է կպչել, այդ պահին նորից վեր եմ թռել, այսպես անհանգիստ, անհանգիստ, մի խոսքով 3 գիշեր չկարողացա քնել։ Հետո որոշեցի, որ ինչու եմ ինձ տանջում, ապարատը դնեմ եւ քնաբեր խմեմ։ Քնաբերը խմել եմ, շատ լավ է անցել գիշերը քնելը, չեմ զգացել, որ սարք է դրած։ Ամեն օր այդ սիլիկոնի հատվածը, որ քթին են դնում, տաք ջրով լվանում է եւ կարող է փափկել։ Այս մասը սեղմել էր, մի օր նույնիսկ կարմրել էր, ուռել էր, չգիտեմ հիմա երևում է թե չէ, ու չգիտեմ ալերգիա է թե գրիպ եմ, չնայած ես գրիպ երբեք չեմ լինում, աչ աչքիցս այսպես կաթում էր ու քթից էլ հոսում էր 3 ամբողջ օրը, կարծեցի, որ դա ալերգիա էր, որովհետև այստեղ մի հատված էլ կա, այլի քորել էի, մաշկս վերքոտել էի։ Մի խոսքով, սիրելինես, պիտի սովորեմ, դուրս հա շատ է գալիս, որ դրված է ու շնչում եմ շատ լավ, արտակարգ, որ նախկինում ինձ թվում էր, թե ձախ այս անցքը փակ է, բացարձակ նման երևույթ չկա, շնչառությունը շատ լավ է, դե Կարենն էլ է ասում, որ ամբողջ գիշեր շատ լավ եմ քնում, անգամ այդպես չեմ նույնիսկ խրացնում, այսինքն չեմ խեղդվում, էլի այս ժամանակը, որ արդեն ուզում էի խրացնել, խեղդվում էի ու արթնանում էի։ Մի խոսքով այսօր որոշել եմ այլևս քնաբեր չխմել, դե ցերեկներով ես չեմ քնում, ֆիզիկական ակտիվ աշխատանք անել, որ հոգնեմ եւ քնեմ, լարված եմ, սուտ չխոսեմ, նույնիսկ չեմ ուզում գիշերը գա, որ պիտի սարքը տեղավորեմ, բայց կարծում եմ կհարմարվենք, չէ՞ որ ասում ա, դարդը տվին սարերին, սարերը չտարան, բայց տվեցին մարդուն, մարդը տարան, դե հիմա սա դարդ չէ, բայց էլի խնդիր է, նորություն է, սովոր չենք,
պետք է սովորենք, մի խոսքով մոտիվացիա եմ տալիս, եթե ձեզ էլ կառաջարկեն, իրոք շատ լավ բան է։ Բանից պարզում է, որ իմ ապարատն էլ ունի փոքրիկ հատված ջրի համար, դա հետոյի համար է, ամեն դեպքում 15 օր հետո հանդիպում ունեմ, և արդեն որոշ հարցեր ես կասեմ, թուլացրեցի այդ մասերը, չնայած այսօր լավ էլ, չգիտեմ, երևում է թե չէ, հետքը դեռ կար, բայց երեք չկար, երևի շատ եմ այս կողմից վրա քնել, սեղմվել է, ամեն դեպքում ավելի շատ դրական բան կարող եմ ասել, քան բացական, իսկ ինչ որ մնում է, որ մարդիկ ասում են, վա, ես չեմ կարող, հնարավոր չի, չեմ կարող, բան ես դրանց կողմնակից չեմ, անգամ սնունդի պահով չէ, և ամեն ինչի պահով, պիտի փորձես, պիտի հարմարվես, պիտի կարողանաս ընդունել, միանշանակ ես երբեք ոչ մի բանի համար չեմ ասում, վայ չէ, լավը չի չեմ անի, վայ չէ, այսպես է, երեք, նորից ձևափոխություն եմ արել, քոս-քոս ընկած ժողովուրդ ջան, հիմա էլ, որպեսի ծակնես, լավ լույսն լիներ, պահասկաթորներ այս իմ դիմացի հատվածներ չէ, պատշկամբի դռների դեմը և գնալ գալը դեպի պատշկամբ, մի քիչ խանգարում էր, լրիվ ես պատի տակ եմ բերել, սեղան էլ իջեցրել եմ, որպես ծառայի այդպես ցածր սեղան, հարմար է այսպես, մի քիչ շատ սրտով էր չէ, բայց ավելի հարմար է, մի խոսքով քոս-քոս ընկածի նման այս բնավորությունս, չգիտեմ, մամաս միշտ ասում էր ինչը, որ մարդու կատի հետ մտել, ահոքո հետե դուրս կգա, երևի թե այդպես էլի, ես անընդհատ փոփոխություններ եմ անում, մի բան էլ ասեմ, մի քիչ բան չի, բայց որ միշտ այսպես ձևափոխություններ է անում, հլը դե նախկինում ավելի ուժեղ էի, դաշնամուրել էի մենակ տեղափոխում, դաշնամուր ունեինք, հաճախակի տեղափոխում էի, նախկին ամուսինս մի օր եկավ, ասում մենակ կխնդրեմ իմ մաճակալը տանից դուրս չանես, մնացած ոնց ուզում ես ձևափոխի, այդպես հումոր էր անում էլի, մի խոսքով հիմա որ էստեղ ձևափոխություններ եմ անում շատ բան, մեկ-մեկ Կարենն էլ ինչ-որ բան էր ասում, ասում եմ, դա նորություն չի, ես արդեն լսել եմ, բա սիրելի հետևորդներ, ուրեմն երեկ բնականաբար տեսանյութ չէի տեղադրի, որովհետև տրամադրությունը տեղը չէ հասկանալի պատճառով, բացի այդ ամբողջ օրն էլ կարծես անձրևային էր, և այդպես չէր տրամադրում էլի, 27-ը մեր սրտի մեր դաջվեց, երեկ չէ առաջին օր ավելի ճիշտ, դաջվեց որպես ևս մեկ տխուր օր, հայերի օրացույցի մեջ տխուր օրերը շատ-շատ են ցավոք, և այդ օրը առավել ևս մենք մի սերունդ էինք, որ ականատես եղանք շատ վատ բաների, ցավոք սա է կյանքը, բայց իմ աշակերտների տեսանյութն է ես տեղադրել, չգիտեմ նայել եք, թե չեք նայել, կտեղադրեմ այս տեսանյութի տակ էլ, խնդրում եմ նայեք, որոշ հատվածներ իմ միջոցառումից էի տեղադրել, հենց իմ դասղեկական դասարանի 4 աշակերտներն են, յուրահատուկ աշակերտներ էին, հիմա ոչ թե որ չկան մեզ հետ, գովում ենք, չէ, հայրենասիրությունը նրանց հոգում է չէր, արտակարգ հայրենասեր աշակերտներ ունեի, կարծում եմ ուսուցիչների, հատկապես ես որ դասղեկնեի, մենք էլ այդ հայրենասիրության սերմանելու բաժինն ունենք, բացի իրենց ծնողներից, և մշտապես ես այդ թեման շոշապել եմ, մշտապես միջոցառումներ եմ արել այդ թեմայով, հայրենասիրության թեմայով, հենց ոգեշնչել աշակերտներից, ու մշտապես հայրենիքը իմ սրտի մեջ է, բազմից եմ ասել, անգամ որ ես տեղափոխվել էի Ֆրանսիա, արդեն Երևանի իմ աշակերտներից մի քանիսը գրեցին, դե նրանք մեծ էին, գրեցին, որ շատ ենք զարմանում ընկեր Շահբազյան, որ դուք այդքան մեծ հայրենասեր լինելով լքեցիք Հայաստանը,
Դե ես լքել կարելի ասել, բայց ես չեմ լքել սոցիալական, բժշկական ու շատ թեմաների պատճառով, շատ ուրիշ էին պատճառը եղել, բնականաբար ճակատագիրն է այսպես որոշել, այդպես եմ գտնում, բայց ամեն վայրկյան իմ ուշքն ու միտքը, ինչպես ասում են, հայրենիքի հետ է, ես ապրում եմ Հայաստանում կատարվող նորություններով, փոփոխություններով, ինչպես նաև այստեղի, ես սիրում եմ նորություններ իմանալ, դա իմ բնավորությունն է, տեղեկացված լինելը պարտադիր։ Ինձ թվում էր նախկինում, դե որ շատ նորություններ էի լսում, ինձ թվում էր, որ ես նորություն չլսեմ կամ ինչ-որ բան չիմանամ, այդպիսի կարծիք ունեի, որ ես այս աշխարհից չեմ։ Մինչ օրս էլ այդպես շարունակում եմ եւ փորձում եմ նաեւ տեղեկացված լինել Ֆրանսիայի նորություններին, ինչը որ լավ է կամ վատ է, ու իմ իմացածը փոխանցել նաեւ չիմացողներին։ Դե մարդկանց մեծ մասը չեն լսում։ Հիմա դա էլ իմ բնավորությունն է, ինչ ասեմ։ Մեր թաղամասի հատվածում բուլվար կաղնու կա, շատերին դա հայտնի է, շատ հայտնի այդպես փողոց է, որտեղ վերջին արդեն մի քանի տարիների ընթացքում հյուրեր ընդունելու այդպիսի մեծ սրահ է, տարբեր առիթներ այդտեղ նշում են, միջոցառումներ, ծննդյան տուներ, ամեն տեսակի միջոցառումներ, կարճ ասած, մոդայի ցուցադրումներից սկսված մինչև վաճառք, եւ հայտարարում է տարբեր ենթադրենք կուլտուրաների օր, այդ երկրի հագուստն է վաճառվում, փոքրի խոհանոց է լինում, երբեմն լինում է, որ մուտքը 6 եվրոյով է մտնում են, հիմա այսօրվա մուտքը չգիտեմ գումարով էր թե չէ, քանի որ մոտենալ հնարավոր չէր, 3 անցում էի, մոտենալ 3 հնարավոր չէր, որ նկարել, որովհետև հերթ էր գոյացած, դրեր ձեզ կներկայացնեմ, չգիտեմ հաջողվել է թե ոչ, դուք կորոշեք, եթե ապրում եք Լիլում, փնտրեք այդ հասցեն եւ բավականին շատ հետաքրքիր բաներ կգտնեք։ Մի խոսքով, այսօր այս փոքրիկ հատվածը հենց գարաժի ճապոնական օր է այսօր հայտարարված եւ 2 օր է ճապոնական երաժշտությունը լսվում է մեր բնակարանում նույնպես։ Ահա այդ գարաժը, շատ մեծ սրահ է, այս կողմից մտել ենք մի անգամ, մենք միջև վերջ գնացել ենք, բանից պարզում է, որտեղ որ վերջանում է, հենց մեր շենքի դիմացն է, դրա համար ես ամեն օր լսում եմ, թե ինչեր են անում, ինչ միջոցառումներ, ծննդյան շնորհավորանքներ, տարբեր առիթներ, թե ցերեկով, թե երեկոյան, տեսեք հերթը, այսօր համեմատաբար հերթը քիչ էր, ժամանակ չունեմ ցավոք ներս մտնելու, ճապոնական կուլտուրան ուսումնասիրելու, որը շատ հետաքրքիր է, երևի էլի կլինի, սա էլ հագուստների տեսակներն է, դրված են վաճարքի, իհարկե գներն էլ չի երևում, ամեն դեպքում այսօր մուտքը անվճար էր եւ հետաքրքիր միջոցառում էր։ Դեռ օճառաման չեմ գնել, կգնանք դա էլ միասին կգնենք, վաղը արդեն 2 շաբթի է, կսկսվի նոր շաբաթ, նոր գործերով, նոր հանդիպումներով։ Շատ հետաքրքիր հարց եմ ուզում ուղղել բոլորին, անկախ նրանից որտեղ եք ապրում, խնդրում եմ պատասխանել իմ հետևյալ հարցին, այսպես հարց ու փորձով ավելի շատ հետաքրքիր է լինում իմ զրույցը։ Ուրեմն ուզում եմ համեմատենք Ֆրանսիան Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Եթե դուք Հայաստանում եք ապրում, առավել եւս որոշել եք լքել հայրենիքը, ապա որտեղ կցանկանայիք ապրել եւ ինչու, ինչ առավելություններ ունի Ֆրանսիան եւ ինչ առավելություններ ունի Ամերիկան, ինչպես նաեւ ինչ թերություններ, ինչ բաներ կան, որի համար չեք ցանկանա տեղափոխվել կամ Ֆրանսիա, կամ Ամերիկա։ Իհարկե խոսքը չի վերաբերում այն մարդկանց, ովքեր ընդհանրապես միտումներ չունեն տեղափոխվելու, կամ էլ չունենալով հանդերձ կարծիքներ ունեն, կարող եք գրել։ Որովհետև վերջին ժամանակներում այս հարցը շատ է քննարկվում, հատկապես ինֆրանսիացի
ընկերուհիների հետ։ Սա էլ այսքան է, դե ես ժամանակ գտա, քանի որ Կարինը տանից դուրս է եկել, ցել է հանդ կաձավար գնելու։ Արդեն քանի օր է ես հանդ կաձավար չեմ ուտում, տեղս չեմ գտնում։ Իհարկե որոշել եմ այսօր սմբուկով շատ համեղ ուտես պատրաստել, դե 3 տեսակ ինչքան համեղ է ստացվել։ Արտակարգ տարբերակ էր հավի կրծքամիսը եւ շատ համեղ էր։ Ուզում եմ այսօր բարևներս ուղղել Լիլ քաղաքի բոլոր իմ հետևորդներին, քանի որ պատահաբար իմացա, որ ես բավականին հետևորդներ ունեմ Լիլ քաղաքում, որոնց գրեթե չեմ էլ ճանաչում, չնայած անկախ ճանաչելուց բոլորին առողջություն եմ մաղթում, շնորհակալ եմ, որ դիտում եք իմ տեսանյութերը, շնորհակալ եմ, որ որոշ տեղեկություններ ստանում եք նաև իմ տեսանյութերից, երբեմն մարդիկ կան, որոնք ինձ գրում են, որ այդ տեսանյութը նայել եք ու նման հարց է առաջացել, շնորհակալ եմ մեկ անգամ եւս իմ Լիլի բոլոր հետևորդներին, ապրեք, որ դուք կաք ու հետևում եք իմ տեսանյութերին։ Այսօր էլ այդքան շատ աշխատանք կատարելուց հետո իհարկե եկել լվացք եմ արել, երեկո այսօր արևոտ, պայծառ հաճելի եղանակ է, տան գործեր, սուրճս ավարտում եմ ձեզ հետ եւ անցնեմ գործերի, գնամ խոհանոցին պատրաստեմ նեխուրով եւ վարունգով եւ անպայման որոշել եմ, որ սմբուկ տապակեմ։ Մի խոսքով, որից հետո էլ դպնական է գործեր Հիմա եւս մեկ հնարք ձեզ սովորեցնեմ։ Ձեթը բացելիս համոզված եմ, որ դուք սա հեռացնում եք ու դեն եք նետում, բայց ոչ, հակառակ ձևով դրեք եւ արդեն ձեթի շիթը ուժեղ չի լինի։ Շատ հարմար է նման ձևով օգտագործել։ Արդեն սմբուկը եւ պղպեղը տապակել եմ, ավելացրել եմ սխտոր, մաղադանոս եւ նռան հատիկներ, մի փոքր աղ։ Լավ խառնում ենք, արտակարգ համեղ աղցան է ստացվում։ Դե կպատրաստեք ինքներդ, կհամոզվեք։ Կարենը եկել է, գնումներ է արել, ինչպես միշտ, ոչ միայն հնդկաձավար, այլ նաև հաճար, կաթնաշոր, արիշտա, լավաշ, հայկական է, գները կարծում եմ կերևա, սմբուկի խավիար, Սալ 30% անոց է, խորհուրդ կտամ մշտապես 30 օգտագործեք։ Եվ քաղցրավենիկ հատուկ իր համար։ Իսկ չգիտեմ, թե սա ինչ լավաշ է, կփորձենք։ Եվ տեսանյութս ուզում եմ ավարտել Համոսայանի մի շատ հետաքրքիր բանաստեղծությամբ։ Երբ որ նշան են բռնել թիկունքիդ, քո զգաստությունն էլ իմաստ չունի։ Երբ բարձրությամբ են ծառ կոչում ծառին, բնի հաստությունն էլ իմաստ չունի։ Այս եղած չեղած մեղած աշխարում, հնում իր ուղին շեղած աշխարում, իմաստունների թիմն այնքան է շատ, որ իմաստությունն էլ իմաստ չունի։ Կարծում եմ շատերի դուր կգա սա շատ խոհափիլիսոփայական բանաստեղծություն է, որ այսօր ըղին բանաստեղծություն է եւ իզուր չէր, որ ես վերհիշեցի Համոսայանի հենց այս բանաստեղծությունը։ Դե ինչ սիրելիներս, այսօրվա համար այսքանը, հրաժեշտ եմ տալիս շատ շուտ հանդիպելու ակնկալիքով։ Մա բոլորիդ